Դերասանուհի և գործարար Լիկա Մեսրոպյանն այժմ նկարահանվում է «Ամեն, տարի, գարնանը» հեռուստասերիալում, ինստագրամի էջում լուսանկար հրապարակել ամուսնու Խորեն Լևոնյանի հետ։ Նրանք ամուսնացել են 2013 թվականին և Խորենն ու Լիկան որդի ունեն՝ Արամար։ Դեռևս 2016 թվականից լուրեր են շրջանառվում, որ զույգը ամուսնալուծվել է, բայց նրանք այդ փաստը չեն մեկնաբանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։